իրադարձությունների քրոնիկան եթերում։ Արաբական ներդրումները Վրաստանում։ Սաջան Արաբիայից ներդրողները այցելել են Վրաստան, պատվիրակությունը գլխավորում է ներդրումների նախարարը։ Երկու երկրները նախատեսում են տնտեսական կապերի ամրապնդման և ներդրումային ծրագրերի քննարկման ուղիներ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Սաուդյան Արաբիայի թակավորության ներդրումների նախարար Խալիդ Ալ-Ֆալիհի հետ։ Հանդիպման անդրադարձ է եղել տարբերությունով երկկողմ համագործակցությանը։ Քննարկվել է, թե ինչ առումով է հնարավոր ավելի խորացնել գործընկերությունը ներառյալ առևտրատնտեսական ասպեկտները։ Նշվել է, որ Վրաստան-Սաուդյան Արաբիա գործարար համաժողովը, որը տեղի է ունենում Թբիլիսիում, կնպաստի երկկողմ համագործակցության հետագա զարգացմանը։ Վրաստանի ներդրումային ներուժը և երկկողմ գործարար միջավայրը այսօրվա գործարար համաժողովի հիմնական թեմաներ։ Սահմանվել են առաջնային ուղղություններ, հատուկ հետաքրքրություն էներգետիկայի, զբոսաշրջության, գյուղատնտեսության և անշարժ գույքի նկատմամբ։